Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Անդրանիկ Քոչարյանը չի մեկնաբանում Ռուսաստանի գլխավոր շտաբի պետի տեղակալ Սերգեյ Իստրակովի ու Նիկոլ Փաշինյանի Երևանում տեղի ունեցած հանդիպումը։ Թե ինչ հարցեր են քննարկել Փաշինյանն ու Իստրակովը, հստակ պատասխան չի տվել Քոչարյանը։ Ռուս գեներալը երեկ է ժամանել Հայաստան, դրանից առաջ Վլադիմիր Պուտինը հայտարարել էր, որ քարտեզները, որոնցով պետք է գծվեն ու զատվեն Հայաստանի ու Ադրբեջանի սահմանները, գտնվում են Ռուսաստանի գլխավոր շտաբում։ Ըստ Քոչարյանի, այդ քարտեզներից ունի նաև Հայաստանը։ Մի մոռացեք, որ մենք 15 հարաբերություններով եղել ենք մեկ ընդհանուր անվտանգային համակարգում և ունեցել ենք միասնական քան ռազմական ուղղությունը իրականացվել նաև համապատասխան գործընթացները, որը վերաբերում էր զինված ուժերին սովետական միության։ Բնականաբար, այն ինչի մասին դուք խոսում եք, դրա քարտեզներից ունեն նաև Հայաստանի հարաբերությունները։